Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի համաձայն ամենամյա վազագույն արձակուրդի տևողությունը հնգորի աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակով, ինչպես նաև աշխատանքային օրենսգրքով սահմանված առանձին կատեգորիայի աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում, և դրա տևողությունը որոշվում է յուրաքանչյուր օրացույցային շաբաթը համապատասխանաբար հաշվարկով 5 աշխատանքային օր հնգորի աշխատանքային շաբաթվա դեպքում և 6 աշխատանքային օր 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համանքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Երկարացված 25 աշխատանքային օր տևողությամբ հնգորի աշխատանքային շաբաթվա դեպքում և 30 աշխատանքային օր 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում, բացառիկ դեպքերում 35 աշխատանքային օր հնգորի աշխատանքային շաբաթվա դեպքում և 42 աշխատանքային օր 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում ամենամյա արձակուրդ տրամադրվում է աշխատանքի հատուկ պայմաններում աշխատող առանձին կատեգորիայի աշխատողների, որոնց աշխատանքը կապված է մտավոր և հուզական գերլարվածության կամ մասնագիտական որակի հետ։ Նման արձակուրդի իրավունք ունեցող անձանց կատեգորիաների աշխատողների ցանկը սահմանվում է Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ։